Համանցած Դանիելյան։ Հարգելի գործընկերներ, ես իմ 35 տարիների ընթացքում մոտ 15 տարին ծխել եմ, ինչի համար ափսոսանքներ չունեմ, բայց կուզեի, որ այդ փորձառությունը շատ ավելի կարճ լիներ։ Եվ իմ համոզմունքն է, որ Հայաստանը այն երկրներից է, որտեղ ծխելը հեշտ է և չծխելը դժվար։ Դա դպրոցական տարիների, չգիտեմ, համալսարանում, խանութում հասանելիությունը, մշակույթը և այնպիսի վարքի միջոց է դառնում, որ հաճախ են մարդիկ, ովքեր այս վատ սովորությունից ձերբազատվելու անգամ ձգտում են ունենում, հաճախ դժվարություններ ունենում, քանի որ շատ հասանելի է ֆինանսական առումով, ֆիզիկական առումով, սիգարետը ամենուր է, շրջապատված են դրանով։ Հետաբար միանշանակ ողջունում եմ, որ մենք նման քայլ ենք անում, որ կարող ենք տեսնել շատ երկրների օրինակով արդյունավետ այդ քայլ ենք անում, սիգարետի ծխախոտի հասանելիությունը նվազեցնելու ուղղությամբ։ Կարծում եմ անգամ այդ քայլը քիչ ուշացած է, բայց սրա հետ կապված ուզում եմ նաև մեկ այլ խնդրի անդրադառնալ, այն է նոր տեսակի միջոցներ, որոնք որպես այդպեսին ծխախոտ չեն, օրինակ այդ տաքացվող միջոցները։ Իմ գործընկեր Արտակ Մանուկյան օրինակ հուշեց, որ արդյունավետ միջոցները դրանք կամ հարկելն է, կամ արգելելն է։ Ես ուզում եմ մեր բոլորիս ուշադրությունը հրավիրել պարզ հանգամանքի վրա, որ այսօրվա Հայաստանի Հանրապետության օրենսդրությունում այդ միջոցները, որոնք թե շրջանակային կոնվենցիայի համաձայն, թե մի շատ երկրների օրենսդրությամբ հավասարեցված են ըստ երության ծխախոտի, տարբեր հարկման ռեժիմով են Հայաստան ներկրվում, այն է ակցիզային հարկի մասին եմ ուզում ասել, որ այդ միջոցները 4-5 անգամ ավելի պակաս արժեն, քան ծխախոտը, և այստեղ մենք կարծում եմ, որ մտածելու և որոշ կարգավորներ փոխելու անհրաժեշտություն ունենք։ Այսքանը ես միանշանակ կողմ եմ քվեարկելու այս օրենքին և, ինչպես ասեցի, կարծում եմ, որ մի քիչ անգամ ուշացած նախաձեռնություն է։ Շնորհակալություն։